Բոլոր փորձառու օգտատերերն էլ գոնե մեկ անգամ հայտնվել են վատ իրավիճակում, երբ համակարգիչը վարակված է եղել վիրուսով, եւ նրանք ոչինչ չեն կարողացել անել դրա դեմ։ Բարև ձեզ, սա ապահով համացանց մեդիա մրցույթն է, եւ մենք կփորձենք ձեզ սովորացնել համացանցից ճիշտ եւ ապահով օգտվելու ձևը։ Սկզբում հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում վիրուսը։ Դրանք տարբեր են լինում, սակայն ամենավտանգավորը տրոյական վիրուսներն են։ Դրանք կարող են քողարկվել, ապա հարձակման անցնելով փոխանցել ձեր բոլոր հաշվամանները, տվյալները եւ գաղտաբառերը ուրիշ համակարգիչ։ Դրանցից պաշտպանվելու ձևեր շատ կան, սակայն մենք սկզբում կանադառնանք համացանցից ճիշտ օգտվելու կանոններին։ Առաջինը, մի պատասխանեք ձեզ անծանոթ մարդկանց նամակներին, մի տվեք նրան ձեր իրական տվյալները եւ փորձեք խուսափել այն օգտատերերից, որոնք տարօրինակ են ձեզ թվում։ Երկրորդ, անթադ փոփոխեք ձեր գաղտնաբառը, որ այն դժվար հասանելի լինի ուրիշ օգտատերերի համար, որոշ կայքերում գոյություն ունի ֆունկցիա, որի միջոցով օգտվողը կարող է թաքցնել անծանոթներից իր անձնական տվյալները եւ այդ ֆունկցիան խորհուրդ է տրվում միացրած պահել։ Մի անցեք ձեզ կայքերում նամակի տեսքով ուղարկված ուղումներին, քանի այն կարող է վարակակիր, վիրուսակի լինել։ Նման նամակ ստանալու սկզբում նայիր հղումի անվանումին, եթե դրանում լինի այնպիսի ապահով կայքերի անվանում, ինչպիսիք են Facebook-ը, YouTube-ը, Instagram-ը, ապա վախենալու ոչինչ չունես։ Եթե անգամ նամակը ծանոթ մարդուց է ուղարկված լինում, նույնպես գոն եղիր, որովհետև կարող է ինչ-որ հանցագործ մյուսի անունից իր վիրուսակիր կայքերի հղումները ուղարկել։ Եթե առաջին տարբերակը չօգնեց, անցիր virustotal.com կայք, այն աշխատում է հետևյալ սկզբունքով։ Քո տեղադրված ուր ու հասցեն, virustotal կայքը ուղարկում է մի քանի տասնյակ անտիվիրուսներին, այն վիրուսների սկանավորման նպատակով։ Ստացված տվյալները կայքը արտացում է մեզ։ Եթե չհայտնաբերվես վիրուս, ապա կայքը անվտանգ է, և դու կարող ես հանգիստ օգտվել դրանից։ Վիրուսակիր կայքերից պաշտպանվելու համար կարող ես օգտվել անտիվիրուսներից։ Դրանք սկանավորում են համակարգչի մեջ գտնվող ամբողջ ինֆորմացիան եւ ապա վիրուս գտնելուց այն վնասազերծում։ Աշխարհում ամենահայտնի անտիվիրուսներն են EZ-Node 32-ը, Avast-ը, Kaspersky-ն, Dr. Web-ը, Grizzly-ն, Malware Bytes-ը եւ այլն։ Նոտանգավոր կայք հայցելելու պահին անտիվիրուսը հայտնաբերում է դրանով վարակի առկայությունը, արգելափակում կայքը եւ ապա տեղեկացնում դրա մասին օգտատերին։ Համացանցը լի է լավ եւ վատ ինֆորմացիա, սակայն համաշխարհային սարդոստայնի բարիկներից օգտվելու համար հետևիր վերոնշյալ խորհուրդներին։ Շնորհակալություն։ Հուսով եմ, մենք օգնեցինք ձեզ։